Արտակի առաջադիմությամբ ու հաջողությամբ ոգևորված տիկին Շուշանիկը վերջին անգամ որդու ավարտական քննություններին էր այցելել դպրոց։ Ծնողի համար երանելի ու պատասխանատու այդ օրվանից շուրջ 10 տարի անցել։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի զինծառայող որդին Արտակ Ժամակոչյանն այժմ չկա, սակայն հարազատ դպրոցում դասարանն արդեն իր անունն է կրում։ Արտակ Ժամակոչյանի կյանքի մի ամբողջ ընթացք շուրջ 10 տարուց ավելին նվիրված էր ծառայությանը։ Երբեմն նույնիսկ ընտանիքից վեր էր հայրենիքը։ Այսպես է դաստիարակվել Արտակը։ Այս գաղափարով են ապրել նաև Արտակի կինն ու միակ դուստրը։ Ամեն օրը, երբ զանգում էր, ես միայն ուրախություն էի եւ հաղթանակի զգացում ունեի։ Միակ սպուպանքը Արտակիս դուստրն է, որի աչքերում էր։ Եթե ամեն բան այլ ընթացք ունենար ու պատերազմը չընդհատեր Արտակ Ժամակոչյանի կյանքը, ապա Արտակն ու կինը հեղինեն, կշարունակեին փուլ առ փուլ իրականացնել բոլոր նպատակները, որ երիտասարդ ընտանիքի առջև դրված էր։ Այսօր պատգամ կա առանց Արտակի, բայց Արտակի համար դրանցից ոչ մեկը կիսած չթողնել։ Արտակ Ժամակոչյանին պարգևատրվել է գրապակամավորների միության ուշամետալով ուշ տվեք ախնել մայրիկին։ Արտակ Ժամակոչյանն այսօր կդառնար 31 տարեկան։ Անսովոր ու ծանր է այս ծնունդը ավագ ու կրտսեր Շուշանիկների, հեղինեի համար։ ԱԱՑ սահմանապահ զորքերի շարքերում Արտակը կրվեց անձնվիրաբար։ Հանուն իր սիրելի Արցախի, հանուն իր փոքրիկ ընտանիքի, վաղվա օրվա։ Արտակն ապրեց հայ տղամարդուն վայել արժանապատիվ կյանք, պայքարի ու ապրելու հրամայական թողնելով հարազատներին ու ընկերներին։ Տիգրանուի Կուրղինյան, Խաչատուր Գևորքյան, Էպիկենտրոն։